Այսօր տեսնում եք ինչ շատ են ու հա գալիս ու գալիս են։ Նայեք, եթե ձուն ըլներ, մենակ պարանի վերևը չէ կնստեր։ Իսկ Եղյամը բոլոր կողմերից։ Էսքան բան, էլ բան չի երևում մեր պատուհանից։ Ահ, լավ էլ գցեց։ Բա էս կողմը խի ա մենակ վերևը, ներքևը չկա։ Կա, բայց քիչ է, էլի։ Այնտեղի նման չի, այնտեղ սաղ կողմերից է։ Հա, այս մասը ինչ-որ անհասկանալի մնաց։ Ով կարա բացատրի, երեխաներին ա պետք ցույց տալ։ Հա, իմացա ինչից ա։ Վիդեոյի վերջում ցույց կտամ։ Հասկացա, խի ա, տակը չկա Եղյամ։ Այնտեղ կար, դե էդ արդեն չեմ կարա ասեմ, ինչի է, այնտեղ կա, ստեղ չկա, այդքան բան ես։ Ողջույն։ Ողջույն։ Խոսում է ռադիո Լվովյան փողոց։ Պատուհաններից բոլբոլ ես էլ Անահիտն էլ նկարեցինք իրարից անկախ։ Ահա, մեր եղևնիների մոտ։ Ամսի քանիսն ա, Անահիտ։ 28-ը։ Հունվարի 28-ը։ Հայկական բանակի տոնն է այսօր։ Այո։ Հայոց բանակի։ Այո։ Եվ մենք շնորհավորում ենք բոլորին, ով կապ ունի բանակի հետ։ Տենց մարդ կա, որ կապ չունենա։ Դե ես։ Շնորհավոր։ Բոլորին և հատկապես մեր թոռնիկին։ Այո, ուղարկեցինք շնորհավորանքը առավոտը։ 5 անց 4, էլի ուշ դուրս եկանք։ 24։ 24, ներողություն։ Ձեզ էլ շնորհակալություն, Անահիտ։ Հասանք Գայի պողոտա, ուրեմն ջերմաստիճանը շատ դժվար է։ Ինտերնետը -1, մեր ջերմաչափը -5, մեքենայինը -3.5։ Ընտրեք, որը ուզում եք։ Ես 5-ն եմ ընտրում, Անահիտ, դու։ Ես վաղուց եմ ընտրել մեր ջերմաչափի ջերմությունը։ Ամենաճիշտը ինքն է ցույց տալիս։ Всё, այդ հարցն էլ լուծեցինք։ Հիմա մի հատ շատ լուրջ հայտարարություն ունեմ, հայեր։ Երեկվա իմ ցանկությունը, ստեղից որ սկսեցի ասել, Սփյուռքի հետ միանալու վերաբերյալ։ Երկու հատ շատ լավ կոմենտ ստացա, մեկը ճիշտ է, մեսենջերով էր, իսկ Արեգը, Նիկա Արեգա, Արարատ Եգանյան։ Առաջ, հա, Արարատ Եգանյան էր Նիկը, ուրեմն Արարատը շատ դուրս եկավ Չերչիլի խոսքերը, շատ, ասում է, դե կարդացեք, էլի, կարդացեք, լայք դրեք այդ մարդուն հոյակապ կոմենտի համար։ Չերչիլը ասել է, քաղաքական գործիչը մտածում է մոտագա ընտրությունների մասին, իսկ պետական գործիչը մտածում է հետագա սերունդների մասին։ Ոսկի խոսքեր։ Եվ մյուսը մեր Դավիթ Արմանին, հոյակապ մարդ, գրել է, Արմեն, գիտես չէ, սլոգանը որն է։ Այս են սլոգան, հայեր, նայեք, լսեք ինչ լավ է։ Մի րոպե խաչմերուկը անցնենք, այդ լուրջ բանը։ Ուրեմն սլոգանը սենց. չկա երկիր, որտեղ մենք չլինենք, չկա լեզու, որով մենք չխոսենք, և ամենակարևորը, չկա մասնագիտություն, որով մենք չտիրապետենք։ Ո՞ւմ մասին է այդ, դե ասեք։ Այսինքն սլոգան, պատկերացնում եք, մի հատ էլ նկարիչ դրան համապատասխան մի հատ լավ լոգոտիպ նկարի ու կողքը գրվի այդ։ Ու սկսենք այդ լոգանի, սլոգանի տակ կերտել մեր միասնությունը։ Կեցցե։ Գիպ գիպ ուռա։ Այո։ Ու Միասնիկյան պողոտա։ Աջ գնաք, Զեյթուն կընկնեք, մեջտեղով գնաք։ Ուր կընկնենք մեջտեղով։ Զանգված։ Զանգված։ Զանգված կընկնենք, ուղիղ գնանք, կենտրոն կընկնենք։ Այ, դե ձախ է, ուղիղ։ Լավ, էդ էլ տենց, շետ է մի հատ քար դնեին, չէր խանգարի։ Հա, մի անգամ ինձ այդ բենզակալոնկայում մի տղա ասեց, դիմացի մայթում ՍԱՍ են կառուցում։ Ինչքան նայում, նայում էի, չէի հասկանում որտեղ ա, որտեղ բենզակալոնկային մոտիկ էի ման գալիս։ Պարզվում ա, այստեղ նայում եք աջի վրա։ Ձախ։ Այ, ձախի վրա։ Առանց քեզ ինչ է անելու, Անահիտ։ Այս սպիտակ շենքից հետո տենում եք նորակառույց ա մի հատ։ Այ դա է ՍԱՍ-ը։ Ապագա։ Ապագա։ Էդ իհարկե ճշտեցինք, մի անգամ մեր տղայի հետ էինք իջնում, ինքը ասաց։ Այտենց լուրեր Միասնիկյան պողոտայից։ Դե Լվովյանից սկսեցիր, հետո անցար Միասնիկյան։ Հա, մինչև Միասնիկյան տևեց։ Վերջ, կենտրոնացանք Երևանի վրա։ Տենում եք մշուշապատը, պարբրիսս քրտնած չի, այլ մշուշ ա ուղղակի։ Եղյամը թափով շարունակվում ա։ Հա, երեկ ես թափ տվեցի պարանը, այսօր ավելի շատ էր, մախրովի էր։ Բայց Անահիտ Սուրինյանցը խոստանում է ամսի 4-ից արև։ Բայց ես Սուրինյանց չեմ ուզում լինել։ Դե կարճ ժամկետով։ Ամսի 4-ին, այո, գրած էր։ Գրած էր, այո։ 4-ին, բայց մյուս օրը էլի մի քիչ անպամած ցույց էր տալիս։ Բա ասիր 4-ից հետո վсё, արև ա ու արև։ Լավ, մեր աղջկա ծնունդի օրն էլ արև լինի, հետո ոչինչ։ Թեքվենք Կորյուն, առայժմ ոչ լավ տեղեր էին կանգնել անհայտ։ 1000 անգամ ասել եմ, կանգնելու տեղերը մի անտեսի, Արմեն, կանգնի միանգամից։ Դե պետք է նկարելու նյութ էլ լինի, որ կանգնես։ Նկարելու նյութ ամեն տեղ էլ կա։ Ամեն տեղ էլ մերոնք ապրել են։ Նոր չասեցի, ամեն չկա երկիր, որտեղ մենք չլինենք։ Չկա փողոց, որտեղ մերոնք չլինեն։ Ապրած չլինեն կամ ապրեն։ Այո, ապրեն։ Ալվանդյան և Իսահակյան աջից, Ալեք Մանուկյան ձախից, իսկ մենք գնում ենք ուղիղ։ Այս կողմ արի գնանք, որ ներքև ուղիղ իջնենք։ Աջից ԱԱԾ-ն, ԱԱԾ-ն էլ են զինվոր համարվում, չէ՞։ Այսինքն օրը, հա, չէ, զինվորի չէ, հա, բանակ, հա, երևի։ Սովորաբար այդ օրը նշվում էր, ինչքան որ ես հիշում եմ, հələ կարող է այսօր էլ միտեղ նշվի։ Այսինքն ինչ, պարատ բաներ լինում։ Չգիտեմ։ Ես հիշում եմ Արմենը փոքր, մենք հրապարակում Ու ինչ, երաժշտություն, ինչ որ լուսավորություն, սենց ցուրտ օր, թե Անայ քաղաքի պատրաստ չես նյութին, անջատեմ, մտանք խոսանք։ Սայաթ-Նովան անցանք, չէ, իջնում ենք հրապարակ։ Տենանք Կարող է պարադ էլ մի։ Պարադի հետ էլ մի արդեն եղել է։ Հա։ Բա իհարկե ժամ 6-ին ու չի լինել։ Բա պարադից հետո, հա, չէ, այդ պարադից հետո չէր։ Սալյուտից հետո էր, հրապարակով գնում էինք, սենց ժեշտից կլոր բաներ էին գույնավոր։ Հա, այն ժամանակ։ Հիմա Հավաքում էինք։ Արմեն, այդ ոչ մի բան չի ընկնում վերևից։ Հիմա վիրտուալ է սաղ։ Այդ որ կրակում են, այնտեղ ոչ մի բան չկա, ցույց է տալի ուղղակի հենց սրանց։ Ինչքան է կյանքը հեշտացել ու անհամացել։ Ինչքան հեշտ, այնքան անհամ, նկատում ես։ Դե գիտես ինչ, այդ կարող է քեզ թվա, քո սերունդին, մեզ, բայց երիտասարդներին ով ասեց, որ իրանք անհամ են զգում իրանց կյանքը։ Չէ, Բոլորովին իհարկե։ այդպես չէ։ Իրանք կպած դժվարություններ Այ, այս բուտկան էլ են Անայդ հանել։ վախեցա ես։ Արմեն, այս բուտկան էլ չկար։ Վայ, ինչ լավ է, բա ինչքան լավ է, որ ես ոչ մեկին չխփեցի այդ քո գոնուցից։ Բայց ինչ խփեիր, ազատ ճանապարհ էր։ Ինչ լավ ուրախացար Վայ, ինչ Անայդ։ լավ էր։ Բուտկան, տենանք, ստե ինչ որ տեղ եմ տենում Անայդ։ Հենց նոր ասեցի, չէ՞, հենց տեղ էլ մի կանգնեմ։ Ստեղ մի վաղ պաժառնիկներն էին, Համարնի գրած է 101։ Որտեղ։ Բարոտեկի վրա, դարպասների վրա գրած էր ներքևը։ Հա, երբ որ մենք կանգնեցինք, ես էլ հիմա եմ նայում, չեմ տենում։ Այնտեղ են հայտնի սպորտ խանութներ, հիշում եմ, հիշում եք երևի։ Էս էլ Սախարովը, Սախարովի հրապարակը։ Դե հիմա Նալբանդյանով մի հատ բարձանանք, լավ ուրախանանք, որ այն բուտկան չկա։ Երգենք, պարենք։ Սա էլ ինչ որ պրոֆմիության վերաբերյալ էր, չէ՞, ոնց որ։ Միասնական։ Հետո Անայդ չեկար է, աչքերս չի տենում, ծառայություն, բայց սոցիալական, միասնական սոցիալական ծառայություն։ Ակնոցներս մնաց խորքում։ Որտե՞ղ։ Այս խորքում էլի գոբրոն բանը վրայից դրել եմ, չեմ կարա հանեմ հիմա։ Մինչև կարդացի, օ, Ուй, Իմիջիայլոց ես քեզ ասեմ, այս Նալբանդյանի այս մայթը միշտ սենց է։ այդ փոքր ժամանակվանից է սառուցել։ Ես որ գալիս էի հաց առնելու, միշտ սղղալով գնում էի տուն։ Ուրախ, ուրախ։ Այս տրուբաներից է, էլի։ Հա, ինչ որ մի բան հաջող չի, լտես հացերը ինչի են փոխվել։ Պատկերացնում ես այս շորի ծանրությունը։ Այս վիտրինայի։ Էս? Բա իհարկե։ Բայց կարող է ապակի չլի, գիտես, թեթև ինչ որ պլաստմաս Ինչ լինի։ թեթև, էսքան քանակի հաստատ ծանր է։ Անայդ, էս սրանք վաճառում են, թե նապրակատը։ Վարձով, հա։ Մի երկու օրով հետո էլ հետ են տալիս։ Բայց հետո սա մաքրել է էս շորը, չէ՞։ Հա, դե այդ Քիմ բոլորը մաքրում գնի բան մեջ է։ մտնում է։ Տալի։ Վարձի։ Դժվար գործ է, էլի։ Սա ինչ է։ Այս արդեն չգիտենք։ Այս Վարսավիրանոց է, չէ՞։ Չեմ հիշում։ Վերջերս։ Не помню. Ես էլ լավ չեմ հիշում արդեն։ Էս էլ Նալբանդյան 50, չէ՞։ Էն վերևի հարկը ամբողջ ավելացրած, հա։ Չէ։ Բա ինչի՞ ա սենց են։ Չէ, ուրիշ բան, բան ա, չէ, պաշտպաններ ա եղել, փակել են, բայց ավելացրած չի, որտեղ այնտեղ արհեստանոցներ Նիկողոսյանի, հա։ Այ նրա մոտ փակած չէր, աս լավ տերասա էր արհեստանոցի դռնից։ Բայց իջնելուց էս մայթով չիջնենք, հա։ Բարձրանալը իրա ոչինչ, բայց իջնելը շատ է սուր տանում։ Նալբանդյան։ Հեյար վայ, Անետ, այստեղ բան է։ Հեսա գրած է այստեղ վերևը։ Գրածը հեչ, նայելն է հետաքրքիր, հա, չէ, փակ չի։ Նայ, Նազարյան, ինչ է դե ասա։ Մազեր են, Անահիտ։ Hair Factory։ Նազարյան։ Հա, Hair Factory։ Գիտես ինչ, Հələ իմիջիայլոց հիմա գնանք։ շատ կան իսկական մարդկային մազեր, էլի ոչ թե Հա, արհեստական։ այդ վախենալու է։ Ու անդուր էլի։ Ինչի բան ասում մազերն է։ Էս ինչ է։ Չգիտենք լավ։ Այստեղ գրած է Բանն է, գեղեցկության սրահ, հա։ Բորդո։ Դա բան արեք Մազեր է էլի։ Վերջում ինքը մածել է։ Նույն բանն է, ինչ որ բան է, second hand հագնես էլի։ Չիմանալու ով ա տեր է եղել, կա այդ մարդը, թե չկա։ Շատ անդուր է։ Hotel Inn, յա, հյուրանոց է այստեղ։ Լավ է։ Փոքրիկ reception-ով։ Ձեր Մադրիդի reception-ի նման էր փոքր։ Հա, հա, հիշեցիր Մադրիդի հյուրանոցը, այն օրը ասեցի։ Հա։ Երեկ էր։ Արդեն չեմ հիշում։ Այս շենքը ինչ որ բան է եղել, չէ՞։ Մի տեսակ մեծացել է այս վերևները։ Հա, հա։ Այս վերևը հաստատ սարքած է նորից։ Ու բան է, նենց ընդհանուր ինչ որ տենց փնթի չի։ Մի վաղ հիշում ես ինչ փնթի տեսք ուներ այս շենքը։ Դե գույները բանը ներկել են, Հա, բարձրացրել են։ հա, հա։ Դե այն Հետո այն մեջտեղը շուշաբանները նայ բանն ինչ։ է։ Պապայի տրայուրնի քրոջը ընտանիքն է։ Այդ մեջտեղը ինձ Հա։ միշտ թվում էր ստեղ են Չէ, իրանք։ այս կողքը Հայանի Էս ինչ է։ դասախոսեր, ամուսիններ, ինչ որ։ Art Lunch։ 61 Հա, այս Art Lunch-ը մեծանում է, այս մասը վերցրել են։ Բացումը փետրվարի 2-ին։ Կարող են դեղից ստեղ գան։ Հեսա, տես, Հա, այն չէ, անդերից։ կամարով կմտնեն։ Հա, բայց էս ինչ է։ Այստեղ են անում։ Հա, էս լուրջ ռեմոնտ են բռնել, հա։ Ու ես ինչ ցուրտ է։ Հա, Բայց արում, այն էլ կար այն ժամանակ։ Չի, այնց չի որ։ Ճիշտ ես ասում, ստեղից որ մտնում ենք, Այնտեղ ուտելիքն են։ հա, բայց նոր մուտք են։ իրանց։ Հա, այնտեղ էլ են մուտք բացել, բայց այն է, Առաջ չկա։ չեմ հիշում իրս առաջ։ Առաջ էլ գլխավոր։ Հա, ճիշտ է, այ մարդ, ստեղից ոչ աստիճան կա, ոչ բան կա։ Այստեղից կար դուրս։ Մենք դուրս Հա, էինք ստեղից գալիս։ գնում էինք։ Յա, այսքան ժամանակ պարապուրտ է տալու Art Lunch-ը։ Ինչ անելու։ Պրաստոյ։ Յա, նայդ։ Այս Հայրենիք։ ամենաառաջինը հենց այս Լարիսայի տղան սարքեց վերևի հարկը։ Հա։ Ինքը իր ձեռքերով, հա, սարքեց։ Էն թոռանն էլ դե մենք ճանաչում ենք, հիշում ես, չէ՞։ Հա, լավ տղա էր շատ։ Արտասահմանում ա սովորում։ Այս Հայփոստը էս ինչ ա եղել։ Պետական ծառայությունների մատուցման Միասնական, գրասենյակ։ այս միասնականը մոդնի խոսք ա դառել, տենում եք։ Ստե լավ բուդկա էր, չէ՞, Ավաշնոյ։ Հա, ճիշտ է։ Ես լավ հիշում եմ այդ բուդկան։ Հա, էսենց լավ հերթեր ելնում Այդ մարդիկ։ Art Lunch-ի տեղն էլ գաստրոնոմ էր։ Այո, գաստրոնոմ էր։ Տկանին էլ մի հարկ բարձրացրել են, էլի եռանկյունի ա վերևը։ տալ, բայց այդ նոր չի, չէ, արդեն վաղուց։ Բայց լավ է, Վաղուց։ բարձրացրել։ Անահիտ, ես այն օրը հաշվեցի համարյա ինչքան սովետի վախտ եմ ապրել, այդքան սովետից հետո։ Ու սովետից հետո կառուցածներին մինչև Տես հիմա ինչ լավ է, նայ։ Օ, կլաս։ Ինչը լավ Շատ մաքրել լավ է։ են, այն դիմացինը երկար ժամանակ հիշում ես մնացել էր կիսաքանդած։ Հա, այն մեկը։ Իսկ սա Հա։ էս ինչ կարճ ժամանակում միանգամից վերք են բերել։ Շատ լավ է։ Ընտիր է։ Այնտեղ գեղեցկության սրահը կա։ Ասել եմ մեր դասանից մի հատ տղա էր ստեղ ապրում։ Մեր Կիևյան հայացուցել մի կին ա այստեղ ապրում, պոետեսա։ Հիմա։ Հա, այստեղ բնակարան ունի։ Այն Լիլային հիշում ես մեր Հա, հայաթի։ հիշում եմ։ Իրա մոտիկ ընկերուհին էր։ Հա։ Մի քանի բնակարան ունի, բայց ինքը Ամերիկայում է բնակվում։ Անահիտ, իսկ մի անգամ Դավիթենք որ գնացին Լուսիկ Ագուլեցու տուն։ Այո։ Ինչ որ այս կողմերը, չէր։ Չէ։ Չես հիշում։ Մի անգամ գնացել են քաղաքից դուրս, այդ հիշում եմ, շատ գեղեցիկ բնություն էր, շատ։ Նա, в общем, ստե չէր։ Չէ, այստեղ չէ։ Ընտիր։ Ինչ լավ է, վերջապես այս բուրկերից պրծավ էս շենքը։ Հա։ Բայց այս նստարանը լավ էր, սենց բետոնի բանով, հիշում ես։ Չէ, ես էլ դա չեմ հիշում։ Ոնց, սենց կլոր երկու հատ բետոն էր, վերևն էլ խաղողի թարմը էր։ Դե Մինչև դու ես վերջերս այստեղ շատ կար։ նստել, ես չեմ Հա, ճիշտ է, հիշում։ այստեղ ես շատ-շատ եմ նստել։ Դե Աշոտ ինձ տունը այնտեղ էր։ Օ, չէ, Անահիտ, գնանք, ստե գործում ես։ Գործ չունեմ։ Խայտառակություն, այ մարդ, էս գրանիտից աստիճան էս տրավմայի Էն էլ աղբյուր։ Էս էլ է գրանիտ։ Վայ, զգուշ, էս գոնե քիչ է, այն շատ էր։ Ույ, Ահա, ուշադիր շատ։ Էս է տկանին, որ բարձրացրել են։ Հետաքրքիր են բարձրացրել, չէ՞։ Լավ են բարձրացրել, գրագետ։ Գրագետ։ Գույներն էլ դե սա վաղուց առնեն, նոր չի դրանի համար։ Վաղուց ինչքան։ Քարի գույները, բանը, սա Շատ-շատ մի 30 տարի էլի։ Ու ինչ։ Հրապարակը ճուճու, Անահիտ։ Ինչ։ Հրապարակը ճուճու։ Չէ, հիմա իջնում ենք հետ։ Նորից։ Բա ուր իջնենք։ Սա չգնանք։ Էլի Աբովյան փողոց։ Այ, շատ նախանձ ես, Անահիտ, բայց գնացինք լավ։ Գոնե այն մայթով գնանք, էս նույն մայթով չգնանք։ Բայց ես վախենում եմ այնտեղ էլ նույն պատմությունը։ Այ այնտեղ ես չեմ հիշում։ Չնայած փոքր ժամանակ Դեպս այստեղ հիմա սառույց է, տես։ Կարծում ես։ Դիմացը, հա։ Չէ, մաքրած է։ Լավ, կմոտենանք կերևի։ Տեսար իջնելու գիծը всего մի ряд էր։ Մեքենաների համար։ Այո, Հա, որովհետև դե, ժամանակին այստեղ միակողմանի էր։ հա, այդ հատվածը Դարձրեցին, մի շարք տվեցին վերև իջնողներին։ Հա, լավ արեցին։ Տխուր էր շատ այդ լրիվ միակողմանին։ Սևը ինչ է, հա, ստեղ էլ է նույնը, տես։ Հա, Փաստորեն բանը էլի քար է, բայց այստեղից չեմ տենում, բազալտա թե տուֆ է։ Այդ սյուները։ Հա, բայց այստեղից կանգնած ինչքան լավ է այս շենքերը Հա։ տեսնել։ Ուրախ խաչմերուկ դառավ, այ մարդ։ Երկու բուտկով ոնց էին սաղ փչացրել։ Ոնց որ հետ պատերազմյակ քաղաք լիներ։ Այ։ Էս ինչ է, սուրբ, չէ, սուրբ կոֆե։ Այստեղ էլ է հյուրանոցը, այդ։ Նիկո գրած է ստեղ։ Այդ Նիկոն ուրիշ բան է, այդ հեչ։ Այնտեղ էլ կոֆե է գրած։ Իոռն, էս ինչ ցուրտ է քամին Սեր ին, հռչում է։ Սեր Ին ա կոչվում հյուրանոցը։ Սեր Ին հոթել։ Հա, էլի։ Սերը հոթելում։ Այո։ Սերը Սիմլեյում գիտեինք, հիմա սերը հոթելում։ Բայց դե անգլերեն է, սերը կարող է ուրիշ խոսք ա նշանակում։ Այս ինչ հետաքրքիր բույս է, անա, այդ խուճուճ։ Սա բույս է, բնական, այո։ Այդ մուտքան էլ են աչերեն են։ Ծաղիկները։ Հա։ Բայց իջացրել են։ Առաջ էս կողմն Հա։ էր, չէ՞։ Այո։ Էս ծառի մոտ էր։ Այն այդպես թթի ծառը, ես քանի տարեկան եմ, հա։ Ինձանից մեծ է, հայր։ Այս թթի ծառը։ Ստե երաժշտություն միացրեցին։ Այ, էստեղ հագուստի սրահ էր։ Հա, ճիշտ է։ Սեղանի խաղեր։ Հա, ուրա թենիս չկա։ Հա, Travel AS հյուրը, Անահիտ։ Սա երևի առաջիններից էր այդ տուրիստական գործակալություն։ Ես նենց կասկածանքով նայում եմ, ես կաշխատի այ մրտով ա գալու։ Պատկերացնում ես, երբ որ առաջինն էր։ Հոթելները booking են անում, տես։ Էս էլ ձմեռային Հիվանդային տուրեր։ Սևանավանք։ Էս հայկական բանում ա։ Տարածքի վրա էլի, մեր հայ տարածքի վրա։ Հա, դե ավտոբուսով տանում բերում են, էլի։ Մի տեղ էլ ուտացնում են։ Յա, այս շենքը ներկել են, Անահիտ, էս Հա, սրա գույնը փոխվել է։ Սեռի էր, այդ հաստատ եմ հիշում։ Չէ, ներկել են։ Ինչը կա մաքրելու։ Ոչ քարը, ոչ Ոնց են Հա, ներկում, բայց հա, այդ ձեռ Յա, մեր Չէ, Անահիտ, մեր տունը Աբովյան Պուշկին անկյունում ոնց է։ Չես հիշում։ Ռոզնովի էր։ Էլի չեմ հիշում։ Համարյա այս գույնը էր, մի քիչ բաց։ Հիմա քերեցին, տակը պարզվեց սև տուֆ ա։ Էխ, էս բակը, էստեղի պատիեզդը, ինչքան այդտեղ գործեր ենք արել Աշոտի հետ, ֆոտոներ ենք տպել։ Դե, Էլեն։ էդքան էլ ձեր տանն է կարել։ Չէ, չէ, ֆոտոները մենակ ստեղ իրանց խոհանոցում էինք անում, հա։ Աշոտը մի հատ չեխական увеличитель Վայ, Էն էլ էս նեղ փողոց է, այ մարդ։ Էս էլ է լուրջ հարց, սրանց մի հատ ինչ-որ բան տան գիծ։ Այս հուկային այսքան Գիծ, էս մայթի վրա գիծ կարան տան սրանց։ Էս մայթի։ Անահիտ, ես բողոքում եմ ու խնդիր եմ դնում, ես խնդրի Այ գնանք բողոք։ լուծման հետ ոչ մի գործ չունեմ։ Ես բան եմ հասկանում։ Ասա որ չես հասկանում ինչ ես խոսում։ Չէ, հարցը պետքա լուծվի։ Ես լավ խանութ է դուրս եկավ։ Ստեղ իմիջիայլոց միշտ էլ այդ գրենական պիտույքներ էին։ Բուղգալտերի համար էլի սկսեցին մանրանալ, Անահիտ, ստե մի տեղ էլի։ Էս ինչ է, պապագայ։ Այս մտել ենք մի անգամ մենք։ Բայց պապագայան սա սենց Ես մի չէր։ հատ վերարկու փորձեցի։ Ու էլի պապագայ էր կոչվում։ Այո։ Պապագաու։ Պապագաու։ Հա, ինչ որ։ Լավ։ Լավ, հենա գրած է, լավ։ Լավա մոբիլ։ Մոբայլ։ Մոբիլ է, թե մոբայլ։ Մոբայլ, հա, ճիշտ։ Ինչ գիտես ճիշտ է, կարող է Չէ, դե մոբիլ։ մոբայլ ենք ասում, բոլորս։ Էլի տուրեր, տուրեր։ Հələ գույնը ոնց է գցել ֆոտոները։ Բա, Արևից։ դու էլ ասում ես, ես ֆոտոներ եմ սիրում։ Չէ, դե։ Չնայած ալբոմի մեջ գույնը չի գցի։ Չէ, մեր սաղ ֆոտոները շատ լավ Red պահպանվել է։ Your Անահիտ, իսկ deadline-ը ինչ է, ալկան հա ասում է deadline, deadline։ Deadline էր ասում, չէ՞։ Հա, այդ ինչ է։ Չգիտեմ։ Չէ, deadline, deadline։ Deadline էր ասում։ Զարգացած աղջիկ ունենք։ Լավ կամոդա դեր լինի։ Հա, red line-ը, բայց դեղին է։ Red line նշանակում է դեղին։ Բայց պատիզդ էլ էպես ոնց են փոխել։ Հա, ճիշտ է։ Rolex, ես իմս Vertu։ Էլի պատիզդ չէր առնեն, բայց ստեղ լավ պատ ա այն հին։ Հա, չէ, պատիզդ չի եղել։ Չգիտեմ ինչ էր անայդ։ Հիշում եմ, որ լայն էր դες պատիզդի։ Տենց չէր։ Ստոմատոլոգիա եւ դեղատուն։ Մի րոպե, բակ, հա, էս են բաքսերները։ Հենա տենում եք, թռնում են այնտեղ տղաները, բաքսեր տղեկը։ Ոնց էին ասում, բոքսի տուն։ Բոքսի հայաթ էր, հայաթը։ Զգուշ։ Ստեղ մի անգամ մտանք, հիշում ես։ Թե ես մենակ եմ մտել։ Հեսա գրած է, բռնցքամարտի օլիմպիական մանկապատանեկան մարզադպրոց։ Պարզ է, հենա վազում են օլիմպիացիները։ Ափսոս, ռինգում ոչ մեկը չկա, մի հատ բոքս նայենք։ Իսկ մեր մոտ այն Լուսաշխի բակում մեր էս տանը էլի, այնտեղ բարբայի բան էր։ Դպրոց։ Բշամարտ, հա, բշաբարդ, հա, բարբան։ Էս էլ է գրենական, հա, որ ցուրտ է։ Հեսա գրած է։ Իդի կոմպ։ Կոմպ, հա, ինչ որ կոմպերի հետ կապված թղթեր են, բաներ են, հա, տպող սարքեր եւ այլն։ Ոյ, որ քամին փչում է, անհնարին է դիմանալը։ Հա։ Զգում ես։ Զգում եմ։ Դեմքս սառեց։ Մենք ճիշտ կանենք այսօր հրապարակ չգնանք անայդ։ Ստեղ միտեղ ուղիղ փողոցով։ Я նկարելը ինչ է, դա անպայման բան է։ Դե բա այսքան դուքս ենք եկել։ Բա գնանք տուն, որ մյուս անգամ է կարողանանք դուրս գանք, չգնանք պարկ ենք, պարկ ենք։ Արի էս բանով Վարդանանցով մի քիչ գնանք, հետ գանք, նստենք ու ոնց է իր ասում։ Ինչ տարբերություն է, էս կողմ գնալ, թե ուղիղ գնալ։ Հրապարակում ավելի սառը չէ կլինի։ Բա ինչ կլինի հրապարակում։ Էս էլ մենք կամերան փոխելուց հետո։ Ողջույն։ Ողջույն։ Գնացինք։ Այնտեղ Սախարովը, այնտեղ պաժառնիկները, նախկին, այս դալանից էր։ Ջորիով դուրս եկա մեր։ Հա, մեկը վառվեց, չէ՞։ Այ, հենց ստեղ մեկ էլ։ Տենամ բոց կապոտից թռա տուպոյի պես կապոտը բացեցի, բոցը ավելի ուժեղ խփեց։ Ինչից էր։ Բենզինի ինչ որ բաներ է, որ բենզին էր թողել շլանգից։ Հետ փակեցի կապոցը, կապոցը չէ, կապոտը։ Հետո հիշում եմ, այս պաժառնիկները ինչ որ հաշիվ էին քեզ ներկայացրել։ Հետո այդ բակից տղաներ վազելով եկան, արեստավորներ էին մեքենայի։ Ավազ ունեին, բան ունեին, լցրեցին, արագ-արագ հանգցրեցին, սաղ ավարտվեց, շլանգն էլ ամրացրեցին, մեկ էլ այդ րոպեին այնտեղից դարպասները բացվեց, ու սենց Վնգստոցով մեքենա։ Մեքենա եկավ, առջևս կանգնեց, ի՞նչ ա պատահել։ Ասեցինք, ավարտվեց ամեն ինչ։ После обеда горчица։ Համարը բանը գրեցին, հետո նամակ ուղարկեցին, որ եկեք վճարեք, որ հանգցրել ենք։ Եկա ասեցի, տղեկ ջան, բայց դուք բան չեք հանգցրել, խի վճարեմ։ Էն տղեկին մաղարիչ արեցի, ձեզ խի, ինչի համար։ Դե լավ ասեց, Մեզ էլ մաղարիչ, արա գնա։ Չէ, մի հատ ակնտուշից էլ առ, ասում է, գոնե։ Լավ էլ հիշում եմ, 8000 էր առա, իրարից գոհ գնացինք։ Էստեղ Այո։ Զարդերի խանութ էր, արծաթյա։ Ես լավ հիշում եմ։ Այդ լավ որ հիշում ես։ Սովետի Ու վաղ թե բավական հետո։ չէ, չէ, սովետի չէ, էս վերջի տարիներ են։ Հետո։ Ալիսան էլ գովում է, ինչ որ ես իմ ծանոթ Ա, էր, դե որ ով էր Ալիսան գովում էր, այդ արդեն լուրջ է։ Շատ։ Չնայած ինքը արծաթ չի սիրում առանձնապես, բայց Մի րոպե, բայց ստեղ ինչ որ մի բաներ հատ կային։ բան էր։ Ինչ։ Մի րոպե, Անա, այստեղ ինչ որ մի հատ ֆիրմա էր այս կողմերը, Ալիսան աշխատում էր։ Ստեղ էր, թե այստեղ էր։ Այնտեղ էր։ Ինչ էր այդ։ Էլի ինչ որ Չգիտեմ։ արտասահմանի հետ կապված չէ։ Չեմ Այդ իր հիշում, ծրագրերը։ Հա, ստեղ էր, ստեղ միտեղ էր։ Pink Ever and Rooms։ And rooms. Rooms-էր են ստեղ։ Yandex Go։ Այ այս կողմերն էր, այս էր երևի։ Դու էլ հիշեցիր, չէ՞։ Հա, շատ ինձ վատ, բայց Yandex Այդ գործընկեր։ շատ վաղուց էր։ Դե, Իմ տղայի անունը ոնց էր, է։ Սովետից հետո էր բոլոր դեպքերում։ Մինիստր յուստիցիի եղբայրն էր։ Հա, հա։ Ոնց է անունը։ Դու որ ազգանունը հիշես, Չէ, չեմ հիշում։ հա, Հարությունյան։ Բայց անունը չեմ հիշում։ Նա Դավիթ էր, իսկ եղբայրը չեմ հիշում։ Ես էլ չեմ հիշում։ Հա, իր հետ էին, հա, աշխատում։ Ստեղ էլ էր զարմանալի բաներից մեկը, այ կոշիկի տան տեղը, այնտեղ Եվրոպա ինչ որ սուպերմարկետ Հա։ բացեցին։ Բայց ռեստորան- Առաջին սուպերմարկետներից էր, էլի, էլի Հա։ տենց զարմանալի էր, հա։ Բա ռեստորան էլ կար, չէ՞, ստեղ են Էլտոն Ջոնն էլ այստեղ Այդ հետո ճաշել է։ արդեն Եվրոպան վայրի գնաց։ Հա, այնտեղ կողքն է այն սպիտակ որ։ Ով էր մեր նախագահը։ Արմեն, թե Արմեն չէր։ Հա, Արմենն էր, բայց ազգանունը չեմ հիշում։ Հարությունյան։ Չեմ հիշում։ Ես էլ չեմ հիշում։ Հա, ինքը դե Անգլիայի դեսպանն էր։ Էլտոն Ջոնին կպցրել էր, եկան երկուսով ստեղ հաց կերան։ Ստեղ չէ, հեսա կեթանքին մայթ Այստեղ կաշխատեմ։ անցյալ տարի մենք մեծ հույսերով եկանք, մեր վիզաները ստացանք եւ մեկնեցինք Իտալիա։ Պապայա։ Դիմացը, դիմացը, էս չէ։ Հա, սպասի Այստեղ Պապայան կոշիկի խանութ էր, ինչ որով որ մորով ֆիրմային, անենք։ Ինչ կոշիկի բրենդային։ Արմ, ես այստեղ իմ առաջի բոթասները հենց Իտալիայի համար առա։ 2005 էր, Սովետից հետո, թե չէ, ստե Հա։ կոշիկի խանութ էր։ Այդ Հա, դե կոշիկի տուն։ կոշիկի տունն էր այստեղ։ Բա այդ Էլտոն Ջոնի հետ ոնց էր, որտեղ էր հաց ուտում։ Չգնանք նայենք։ Հիմա դարել է էլի տուրիստական մասը այդ։ Իմպերիալ։ Ինչա Անա գրած։ այդ անպատասխանատու հայտարարություններ էս մայթից այն մայթ մի արա, հա։ Ինչա գրած, Տուրիստական։ Արմ, կարաս կարդաս։ Իմպերիալ։ Ուր է իմպերիալ։ Ես չեմ տեսնում իմպերիալ։ Հա, ճիշտ է։ Իմպերիալ, իմպ Իմ, ա, հենա գրած է, իմպրեսո։ Հա, Իտալական խոհանոց։ Հա, Հա, էս է, Իմպրեսո։ էս ինչ է, ինչ իտալական էլ ինչ, բացի պաստաներից, էս իտալական է, էս բուրգերները։ Լավ էր։ Իտալո-ամերիկյան է երևի։ Չէ, դե բուրգերը գամբուրգից է, չէ, համբուրգից։ Հա, բայց ճիշտ է։ Չէ, այն այդ պետք է գնամ, անե։ Ինչի Արմեն։ Լավ, դու դանդաղ գնա, ես գնամ տենամ Էլտոն Ջոնի ռեստորանը կա, թե չկա։ Չկա, չէ։ Ասում է էլի Անահիտը չկա։ Հա, տաքսին բացառվում է, որ զիջի, իհարկե։ Հա, հա, ասում է չկա։ Խնդրեմ։ Անկյուն կոչվում է, հա։ Անկյուն։ Մի խոսքով ստեղ էր եկել։ Էլտոն Ջոնի հետ նստեցին, տելևիզորով ցույց տվեցին, ասել քեզ մաքրում։ Արմեն, ազնվում մոռացել եմ։ Ի դեպ, մամայիս դպրոցում էր ինքը, ավարտել էր, մամաս իրան դեռ վաղ նախագահ չէր, շատ սիրում էր որպես աշակերտ, ու կինն էլ ապագա, եթե չեմ սխալվում, հենց նույն դասարանից էին։ Համենայն դեպս նույն դպրոցից էին հաստատ։ Մի խոսքով մայրս այդ զույգին հավանում էր։ Բեգեմոտիկ։ Անահիտը մնաց այնտեղ։ Գնամ վերցնեմ, տեր կանգնեմ, վախում ա գնա։ Արի այստեղ մտնենք, մի քիչ տաքանանք, դու էլ քո այստեղ հենակ, տես սուրճ են խմում, չեյ են խմում, նենց չի որ միայն սնունդով ա, սնունդը։ Տենց ես, հա, գծել նախագիծը։ Ինչ։ Պլան ես կազմել, հա։ Մտնենք, ինչ ասեմ։ Ինչ սուրճ ունեք։ Ինչպես։ Ինչ սուրճ ունեք։ Ունենք էսպրեսո, կապուչինո, ամերիկանո, լատե։ Էսպրեսո։ Էսպրեսո։ Այստեղ խմել։ Չէ, այստեղ խմեմ։ Արմ, բայց դու ինչ որ ասում էիր էսպրեսո դաբլ, թե ինչ, ինչ որ սենց խուցք էիր ասում։ Դա լավ, տաքանալու համար է, ինչ կապ ունի, ինչ ուզում ա թող տա։ Դու թեյ չես ուզում, Անահիտ։ Չէ, չէ, Արմ։ Ինչի՞։ Չեմ ուզում թեյ, ես ուղղակի ուզում էի տաքանայի։ Էլը, նստի։ Կոֆե խմի գնանք։ Ահա, տեսեք ինչ գեղեցիկ մատուցեցին։ Հա, լավ էլ սերով ա էսպրեսոն։ Հա, շատ լավ է։ Ափսոս ծխել չի կարելի։ Պեչենին քեզ, ես չեմ ուզում։ Պեչենյա թե բիզե ա։ Բիզեի նման ա ավելի ճիշտ։ Արմ, իսկ գինը իմացար այստեղ, որտեվ թխվածքները բաների այնքան թանկ էին։ Լավ, հա, սրա գինն ինչ պիտի լինի։ Չէ, Կարող դե է գին հետաքրքիր ա, հարցնես էլի, կողմից դե անայից։ Կբերեն էլի։ Ալեքս, թվաց դու մուծել ես։ Չէ, ես գնացի ասեմ, որ ջուրը մի քիչ շատ լցնի։ Պատի վրա նայեք, հին լավ ժամանակները։ Անահիտ, պատկերացնում ես, այնքան համով սուրճ էր, որ շաքարավազ չուզեցա գցեմ բոլորովին։ Շատ լավն է։ Բիզեն էլ վատը չէր։ Հա, լավն էր բիզեն։ Դե ուրեմն շնորհքով տեղ ենք եկել։ Կարելի է մի օր գալ այստեղ ուտել։ Այնտեղ էլ Չապլինի ֆիլմերն են ցույց տալի։ Էսպրեսո 1100, 1210, 200 էլ դրեցինք, 1400, ասեմ շատ-շատ լավն էր, ու գինը լրիվ Իտալիայի էսպրեսոյին հասնում է։ արդարացված է։ Գիտես, Իտալիայում ամենտեղ չէր, որ սենց լավն էր։ Տեղեր կար, սենց լավն էին, բայց տեղեր կար, սրանից վատն էր։ Ասեցին տղաները, այս ֆիրման է իտալական, հենց իրանք էլ ներմուծում են Իտալիայից։ Եղաշկավ ցենտր էր, ասեց, աղացած, եթե ուզեք, ջազվեի համար կարաք ստեղից առնեք, բայց այդ արդեն շատ թանկ էր, 100 գրամը 2000 դրամ։ Ասում է, Փարիզանի գինը չգիտեմ էլ կարգին։ Հա, դու ե՞րբ ես Լավ, մի անգամ կարելի է փորձել։ Ուրեմն սուրճի որակից ոգևորված Անահիտը մենյուն ուզեց, ուստեղ կրիվետկա ոնց էր հայերեն։ Մոռացա։ Կտավ լավ, հեսա կբերեն։ Անգլերեն շրիմպ։ Անգլերեն պետք չի մեզ։ Կրիվետկա հայերեն ոնց է։ Ծովախեցգետ։ Ապրեք։ Մեզ մի հատ այդա բերեք։ Կրիվետկա, բայց կրիվետկա տաք է, չէ՞։ Տաք կլինի, չէ՞։ Բայց դե սալատի հետ իրանք խառնում են, տենց ունես չէ՞ որ եռման լինելու։ Չէ, եռման չէ, բայց գոլ լինի։ Հա, գոլ լինելու է, որտեղ Այս է։ Կիսում եք ափսետան։ Սառն էր։ էլի պետք է։ Ես դու կուտես մի քիչ։ Որ ջուր էլի, չէ՞, ջուր կխմես։ Հա, ինձ մի հատ փոքր ափսե տվեք։ Մենք ուզում ենք փորձենք։ Լավ, ես գնամ անե նկարեմ, ինչքան կտևի։ 15 րոպե։ Լավ է, կզանգ տաս, Անահիտ ջան, դու լավ տաքացի։ Այս կրիվետկեն լավ եղավ, էլի կգանք։ Հա, այստեղ համեղ բաներ շատ կան։ Դե քեզ Օրինակ ֆիլե ծիլածին, Անահիտ, անծանոթ մարդկանց հետ չխոսաս, ես գնացի։ Լավ, ես գնամ մի քիչ ման գամ։ Տեսեք, այսինքն լավ աթոռներ են։ Մի խոսքով շատ հավանեցինք։ Այդ վաշե ճիշտ պրինցիպ է, մի հատ սուրճ ես վեկալում, սուրճի որակից արդեն կարելի է ռեստորանը, սրճարանը, չգիտեմ ինչա, էսպրեսո։ Ինչա գրած, իտալական, հա, խոհանոց։ Իտալական խոհանոց, հայր։ Դե Անահիտը զանգ կտա, որ բերեն։ Ինչ լավ անուն է։ Գարուն։ Գարուն, դու իմ գարուն։ Սենց որ գնաք, այն շենքը տենում եք, այդ շենքից տպագրիչների փողոցը կսկսվի, բայց մենք տենց չենք գնա։ Էս էլ նախկին տպարանը, կարծեմ առաջինն էր, չէ՞, համարը քանդեցին, դժգոհեցինք, ջղայնացանք, Դու ասա։ 7-ի լավ է։ բայց որ սարքեցին, Ախպերս, լավ, լավ։ ճիշտն ասած, այդքան վատ չէր կատարումը։ Էլի քիվ մաքրում, հա չէ, վարսավիրանոցը։ Վարսավիրվում են տղաները։ Վարսերը դվիր։ Զարի վիր։ Ասեմ ինչի է հաջող։ Էս ծանր մասը նայեք հետ են սարքել էլի։ Ու դա շատ ճիշտ է։ Փողոցի վրա չի ճնշում։ Էս շեքրը էլ հիշում եք, ինչքան նայում եմ, միշտ զարմանում եմ էս։ Էս խանութի վրա չեմ զարմանում։ Հա, էս նկարիչների համար է, հա, ոնց որ, չէ՞։ Լավ, հետո կնայեմ այդ։ Այս բետոնից սենց սարքած է ու ինչքան քանի տարի է։ Շատ զիլ է արած է։ Բետոն է։ Իսկ հիմա կաղապարների մեջ հա էլ ուրիշ ոնց պետք է։ Հա, կարանդաշ։ Կարանդաշը։ Դե ուրեմն նկարիչների համար էլ բաներ կան։ Շատ լավ է էս։ Մենք մի վաղ լաբորատորիայում այդ շատ շուտ էր ես Լենորը թեկնածուական բան այդ գործերի վրա էի։ Տենց սարք էր տատանումներով, արագ տատանումներով տուֆի վրա քանդակներ էր անում։ Մի քանի տեղ քաղաքում կա։ Հետո ծաղկամաններ եմ հանդիպել այդ մեր սարքած տուֆով։ Հետո ինչ որ ներդրեցինք ես ինձ որ գործարանում արտադրությունը սկսեցին, բայց սրանք շատ լավն են։ Նուրբ։ Անի Գրանդ Հոտել կգոչվի։ Եղել ենք այդտեղ ներսը։ Ցույց ենք տվել։ Ինչ լավ ձմեռ աստեղ։ Չէ՞։ Հա, վատ չի։ Հաջող օրինակ։ հնի հետ նորը համատեղելու։ Դե տենում եք, որ լավ է, ասում ենք լավ է, էլի։ Լավին ինչի պետք է վատ ասենք։ Բայց որ խլամա չասենք, որ խլամա։ Վարդանանց փողոց։ Առաջ ոնց էր, Գնունի, հա։ Մի անուն էլ կար, մինչև այդ, թե դրանից հետո։ Էս մեր ամենայն դեպս իմ ու ծնողներիս էլի, պապաս, հորեղբայրս ֆուտբոլ գնալու ճանապարհն էր, տնից դուրս էին գալի, համեցեք, տնից դուրս էին գալի ու այս ճանապարհով գնում էինք։ Սկզբից այդքան շատ մարդ չէր, հետո կամաց-կամաց գետը լցվում էր ֆուտբոլի սիրահարներով։ Լավ էր էլի ֆուտբոլը, ժողովրդին շատ ուժեղ միացնող ուժ էր։ Դե հետո տենց շատ չէին էլի զբաղմունքները։ Թատրոն, օպերա կար իհարկե, կինոն համարյա չկար։ Չէ, իհարկե հիմա որ նայում ես սովետական ֆիլմերը, մեջները ահագին լավերը ու նույնիսկ շատ լավերը կան։ Մի խոսքով տարին մի երկու հատ լավ ֆիլմ ելնում էր։ Էս Դոդոտ պիցցայում եղա, մի անգամ մտա, իմացա հաց չունեն, դուրս եկա գնացի։ Էս էլ կաուչուկի շենքն ա, հիշում եք։ Հա, էս էլ փոխեցին, հիշում եք, ստեղ միրգ բանջարեղեն էր։ Ափսես այնտեղ երաժշտություն ա։ Այնտեղ էլ վերնիսաժն ա, էն կողմը, էդ արդեն Ալավերդյանն ա, էլի։ Այսինքն հիմա կոչվում ա Հանրապետության։ Ահա, այնտեղ Հանրապետության փողոցն ա գնում, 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 մինչև հանդիպում ա Սայաթ Նովային։ Էս կաուչուկի շենքի բակում էլ մի քանի անգամ ենք եղել, լավ լողավազան ունեին, վերջի անգամ լողանում էին նույնիսկ։ Հա, այդ Դոդոյից հետո հիասթափված որ հաց չունեն, եկա ստեղ կերա։ Պիցցերա է вообще Դոդոն, բայց ես հավ ընտրեցի, ուղղակի հավ։ Դե առանց հացի ոնց ուտեի։ Ես չէ դուք։ Գաֆենբերգ։ Աս ինչ հետաքրքիր խանութ է։ Լավ ծխախոտով են։ Հա, take away, հա։ Էս մնում ա հիմա մի հատ էստեղ սուր։ Հա, ի դեպ 50 գրամ սուրճ վերցրեցի, ասեցի նենց տվեք, որ ջազվեի մեջ կարողանամ սարքեմ, ասեցին ոչ մի պրոբլեմ, անեմ փորձեմ, 100 գրամը, մի րոպե, ես 50 գրամ վերցրեցի, 950 դրամ վճարեցի։ Հա, էս միստր Գերոս էր, հա, փաստորեն, ես որ եկա։ Այո, այն է փաստաթուղթը։ Էս ինչ ա, դատարկ ա, համարյա։ Բայց ես որ եկա, ահագին մարդ կար, ընտանիքներ էին, ինչ որ բան։ Լավ։ Կարող է ես շատ ոգևորվեցի, հեռացա, ժողովուրդ։ Անահիտը որ ասինքն ինչ կա ինձ շտապելու, Անահիտը կուտի, ես ուղղակի մի հատ կփորձեմ։ Ճիշտն ասած, տանը բացի ամեն ինչից ոսպով ապուր կա, որը ես շատ սիրում եմ, դրա համար համենայն դեպս ծովախեցգետնից գետնից շատ եմ սիրում։ Հա, Անահիտը կուտի, մինչև կհասնեմ էլի։ Բան չկա անհանգստանալու։ Էս էլ են բակն ա, հիշում եք, որ մի անգամ մտանք, ես ասեցի, ես գարաժներում այդ վերնիսաժի ժողովուրդը իրանց վաճառելու բաները բերում ա, գիշերը թողում ա այդ գարաժներում, վարձով իհարկե։ Հատկապես ասենք նկարիչների, չէ, կտավները բանը սայլերի վրա դնում, բերում են։ Այս փողոց ես փոքր վաղ մեկ ֆուտբոլներ, մեկ էլ այնտեղ մեր բարեկամներ ապրում, տատիկիս քույրը ընտանիքով, այսինքն Ռուդիկի Վալերուն, Ռուդիկի տատին։ Մեր տատիները քույրեր էին։ Optic style։ Լավ, մինչև են ID բանկա գրած, հա, այնտեղ մինչև այդտեղ հասնեմ ու հետ գնամ։ Սոնա գեղեցկության սրահ։ Դե հա, Երևանում ենք, էլի։ Ինչ ա եղել, որ հələ նայեք ինչքան ավտոտնակներ աստեղ։ Լոխ ավտոտնակ ա։ Դե անսպասելի եկամտաբեր գործ դառավ ավտոտնակները։ Sona Beauty։ Դե ցույց տուր էլի, էս կամերան դժվար ա հասկանում։ Օրինակ GoPro-ով, առավել ևս iPhone-ով այդ պրոբլեմը չկա լուսավոր բաները ցույց տալու արագ։ Էն կողմից եկա, օ, էս ինչ մեծ տարածք ա վարձով ա տրվում։ Հա, էլի 464 քառակուսի մետր։ Լավ սարքած, դռները և այլն։ Բայց ինչ էր ստեղ, մինչև էդ չեմ հիշում։ Էն անկյունում դեղատուն ա, այդ եթե չի փոխվել, որտեղ այդտեղ մի քիչ գործ ենք արել, հիշում եմ։ Մի թեթև գործ ենք արել։ Էս ինչ, հələ նայեք, ինչ լավ սարքած հատակները և այլն։ Շիկ, հա, էլի գեղեցկության սրահը։ Ես հիշում եմ, դասընկերոջս երկու աղջիկը մի անգամ եկել էին Երևան, Ամերիկայից։ Շատ զարմացած էին, ասում ա, ինչ ճոխ ա ամեն ինչը սարքած։ Սրճարանները, էս, դե նայեք էլի։ Ես չեմ, դուք։ Հասարակ ապտեկա է, չէ՞, բայց Такая вкусная шоколадная паста. Шоколад? Հա, այստեղ գրանիտ է աստիճանները։ Մեզ հրավիրեցին, հակասայթաքիչ գծեր քաշեցինք։ Հա, լավ էլ բռնում է մինչև հիմա։ Երևի մի 10 տարի առաջ էր, այ մարդ։ Չի մաշվել։ Էս էլ սենց բարձր շենք ա։ Կողքն էլ մի հատ կա այն կողմը, որի տակ կինոյի տունն էր, հիշում եք երևի։ Ստեղ կաուչուկի շենքը ավարտվում ա, Էս էլ այդ ID բանկը, որից հետո խոստացա շուռ գամ գնամ։ Վայ, բարի ռեստորան։ Լավ է, չէ՞։ Բարի են։ Ու մեկ էլ բժշկական կենտրոն կար ստեղ, մի անգամ եկանք Անահիտի հետ։ Այս է բժշկականը։ Հա, տենց էլ մնացել է։ Ստեղ անընդհատ ինչ որ փոխվեց, փոխվեց, հիմա ID բանկ է։ Մենք ստեղ էլ ենք գործ արել, բայց չեմ հիշում ինչ էր այն վաղ, ոնց որ էլի բանկ էր, բայց ուրիշ։ Ու այնտեղ արդեն կինոյի տան։ Այս կողմից էլ չէ մուտք ունեն, հիշում եք, կինոյի տունը։ Всё, ես գնացի հետ։ Ստեղ մի հատ մխրճել են այս շինությունը։ Ինչ ա որ։ Հա, փոքր խանութ է։ Էս ինչ բարդ անուն ա, Food by Good Man։ Հա, դիմացն էլ բարի ռեստորանն ա, հա։ Ինչեր են։ Հա, Աջարյան խաչապուրի եւ այլն, հա։ Այս անգլերեն գրած չլիներ կնեղանայի։ Էս ինչ ա։ Հա, ինչ որ թղթեր են զուգարանի Unipec անձեռնոցիկներ, անձեռոցիկներ երևի։ Unipac, հա։ Այս կողմը սառուցամարը չկա, սենց են գնում։ Սաղ փոխել են։ Հա, փոխել է։ Այստեղ լավ մի հատ փոքրիկ բան կար։ Ալմաստի գործիքներ էին վաճառում, չկա։ Հատուկ հետաքրքիր բան ելնի կմիացնում։ Բայց կարևոր բանը ոնց չմիացնեմ։ Պարկետ Ավենյու։ Բայց պարկետը հայերեն ինչ որ խոսք կա, չէ՞։ Մանրա, չիմանում ինչ էր կոչվում։ Չէ, պարկետ ա գրած հայերեն։ Սենց աստիճաններով դուրս են եկել, կաուչուկի շենքի տակ ծակրտել են։ Ու նորից Հանրապետական փողոց։ Այս փողոցի վրա պուլպուլակների ջրերն են համով։ Հիմա իհարկե դրա վախտը չի։ Մեկ էս անկյունինն ա լավը, մեկն էլ վերև տպագրիչների հետ խաչմերուկում շատ լավ ջուր ա ամառը։ Հա, այս թերթի բուդկեն մնացել ա ստեղ։ Միրգ բանջարեղենի մի հատ բուդկա կար, երևի սա է, փակվել է։ Չէ, ժամն է, էլի, ուղղակի փակվել։ Մի հատ էլ դեղատուն, ինչքան դեղատուն տեսանք այն որ։ Էս էլ նոր տիպի նստարաններ։ Էս էլ է ցենտր ջուրը։ Սենց գլգլալ են գնում է։ Բայց ձմեռը երևի ճիշտ կլիներ կոնսերվացնեին, էլի, չէ՞։ Հենց ունես գնում է, հիմա ստեղ կանգնես մի ժամից, թե մի հոգի խմի, լավ է։ Էս էլ Հանրապետություն։ Էս էլ հագնված շնիկ, կազմ պատրաստ ձմեռվան։ Էս էլ մեր զզվելի աղբամանները։ Էս էլ է Դոդոն։ Պիցցերիա։ Բայց ընդհանուր լավն էր մեջը, ես այն անգամ որ մտա Դոդոն։ Այո, հեչ վատ չի։ Ստենանք քո գները չեն փոխել։ Չէ։ Բարի աճ ցանկանանք ծառին։ Փոքրիկ։ Այս արդեն ծառերն էլ են հագցնում, որ չմրսեն։ Այ նայեք, այն մեծ շունը չի հագնվել։ Այս գետինները վերել են։ Համար շուտ գնամ, քանի սաղ չի կերը։ Անայիտը։ Հա, այս են վարսավիրանոցներ։ Տեսել ենք։ Էս, դե ասեք, էս ոնց էր կոչվում։ Ճիշտ է, գարուն։ Ընդել նա գեղեցիկ ծառը, գեղեցկացրած։ Լավ էլ ճիշտ տարածքը ընտրեցի, չէ՞, ինչքան գնամ գամ։ Դե վերջ։ Օ, Անահիտը գնացել է ավելի տաք տեղ։ Ոնց է, Անահիտ։ Հավնած եք։ Հավնած եք։ Համեղ է։ Այս ինչ շատ է, Անահիտ։ Այսքան ուտելու ես։ Դե, Չէ։ Դրա համար օֆիցիանտը ասաց երկու ափսե բերեմ։ Դու ավելի լավ է ասա հաց բերի։ Ա, ես էդ եմ ուզում հարցնի, դու արդեն կախեցիր։ Հա, դե ես նկարում էի։ Էս էլ իմը, էս ընդհանուրը, Անահիտը ասեց համով է, բայց խեցգետինները քիչ են։ Լուսանկարի վրա լոկ խեցգետին էր։ 6 հատ է իր ընդհանուր։ 6 հատ։ Այո։ Դե ոչինչ։ Չէ, սա բույկից լավն է, Անահիտ։ Նախ այդ խոտը այդքան շատ չի։ Հետո օրինակ սա պանիր է ու շատ համով։ Բայց չէ, էս խեցգետին է։ Պանիրը կերա։ Պանիրը։ Պանիրը։ Հա, շատ լավն էր մի հատ կերա։ Սլիվոչնի։ Է, հայերը ուրիշ են էլի։ Էս էլ մեր հաշիվը, երկար չեմ կարա երաժշտություն, նայեք ուղղակի։ Ընտիր երաժշտությունը։ Հա, լավն է։ Կարող ես աղջիկն ա երգում, Անահիտ։ Այո, չես զգում շարժումներից։ Ինչ լավ ձեն ունի, բարխտի։ Նալբանդյան, առջևում Թումանյան, В общем, այս սալատը, այս բլյուդը կրեց դբկին, Չէ, դե բողկ էլ կար ոչ մի մեջը։ բան։ Չէ, վատը չէր, Համեմատություն։ չէ, վատը չէր բկը, բայց սա ավելի լավն էր, ես կասեի։ Լավ մնաք, հայր ջան, Ցտեսություն ձեզ։ Միշտ առողջ լինեք։ Եվ խաղաղ երկինք ունենանք բոլորս։ Այո, Սիրով Երևանից։ Սիրում ենք ձեզ։ Շատ։ Դե բոլորին չէ, բայց ընդհանուր սիրում։ Չէ, դե մեր հաղորդումը մեզ օգնեց, էլի, մարդասիրական հաղորդումը։ Դառանք մարդասեր, մինչև այդ զզվում էինք սաղից։ Լավ, էլի։ Կատակներն էլ ինչ որ չափ ու սահման ունեն։ Խի կատակը չափ ու սահման պիտի չունենա։ Չէ, դե որտեւ ասում են, каждой шутке есть доля правды։ Հիմա ինչ ես Այդ կատակում։ Ասում են այն մարդիկ, ովքեր հումոր չունեն։ Հետո էլ ասում եք, պատուհանից նայել ծխելը լավ չի։ Նայում եք, մի քիչ էլ նայեցի, հասկացա, այս դնում եք ծանր է ներքևը ելնում, պոկվում է ավելի շուտ, թափվում է, իսկ վերևը մնում է։ Հեսա սրան մի թեթև օպ, տեսաք։ Անգործ մարդը լավ բան է։ Ժամանակ է ալում, չէ՞, բաներ նկատելու։ Ահա, էլի բուսնեց։ 8:30, -6 ու սկսեմ մոնտաժը։ Անես կշտացա էլ ոսպով ապուր не тянет։ Քաղաքը չկա։ Մի հատ էլ եկա, 11-ին 15 ա պակաս։ Բացեցի պատուհանը, ասի մի հատ ծխեմ, մոնտաժի կեսը արել եմ։ Ու մեկ էլ հասկացա, ժողովուրդ, ինչի է այս ներքևը թափում։ Որտեւ ես որ ժամանակ առ ժամանակ պատուհանը բացում եմ, թեթև հալում է պարանի կողքերը։ Ու դրանք որ ներքև են, ընկնում են, էլի։ Այսինքն ես էի, հիշում եք, ասեցի, բայց չհասկացա, այնտեղ խի չի թափել այդ ներքևը։ Այ մարդը, էս ինչ բարդ բաներ պարզվեց։ Չկա ու չկա Երևանը։